2022 թվականների ոստիկանության բարեփոխումների ռազմավարության ընդունմամբ եւ ներքին գործերի նախարարության ձևավորմամբ հայտարարվեց, որ նոր իրողությունների պայմաններում անհրաժեշտ է նոր ոստիկանություն։ Ոստիկանության բարեփոխումները մեր կառավարության ձևավորման առաջին օրից եղել են նոր իրակարգում։ Այս գործընթացի կարևորագույն նպատակը պետք է լինի ոստիկանություն քաղաքացի նոր հարաբերությունների հաստատումը։ Չնայած հայտարարված բարեփոխումներին, խոշտանգումները եւ մարդու իրավունքների խախտումները շարունակվում են Հայաստանի ոստիկանության բաժանմունքներում։ 2023-ին ոստիկան քաղաքացի հարաբերությունների բարելավում տեղի չունեցավ։ Ավելին, քաղաքացուն բռնության ենթարկող ոստիկանը վերածվեց փաստաբանին բռնության ենթարկող ոստիկանի։ Մենք մեկնել ենք քնչական բաժին մեր մասնագիտական գործունեությունը իրականացնելու համար, սակայն ոստիկանության աշխատակիցների կողմից քնչական բաժնում բնականաբար անվայել վարքագիծ դրսևորվեց։ Իմ համար, օրինակ, ես կարող եմ ասել, դա նախադեպ երևույթ էր, քանի որ ես երբեք իմ մտքով ուղղակի չէր անցնում, որ ոստիկանության շենքում կարող եմ փաստաբանի նկատմամբ օրինակ բռնություն գործադրեմ, վիրավորեմ եւ այլն։ 2023-ի փետրվարի 9-ին ոստիկանության մի խումբ ծառայողներ ոստիկանության Երևան քաղաքի վարչության Էրեբունու բաժնում բռնություն են կիրառել իրենց մասնագիտական գործունեությունն իրականացնող փաստաբաններ Մարս Պետավաքյանի եւ Էմանուել Անանյանի նկատմամբ։ Ոստիկանության ծառայողները տևական ժամանակ ոտքերով եւ ձեռքերով հարվածել են փաստաբաններին, հայհոյանքներ հնչեցնելով նրանց հասցեին։ Իմ մասնագիտական գործունեության ընթացքում ես երբևիցե չեմ սպասել ակնկալել, որ կարող է նմանատիպ ինչ-որ միջազգային տեղի ունենալ փաստաբանի հետ քնչական բաժնում ոստիկանների կողմից, բայց այուտես, որ դա եղավ։ Ըստ փաստաբանների, ոստիկանության նույն բաժնում բռնությանը ենթարկվել նաև իրենց անչափահաս պաշտպանյալը՝ Ռաֆայել Տոնականյանը։ Ոստիկանությունում նրա նկատմամբ գործադրվել է դաժան վերաբերմունք, որը զուգորդված է եղել ծանր վիրավորանքներով ֆիզիկական բռնությամբ։ Բացի ֆիզիկական եւ հոգեբանական, այսպես ասած, բռնություններից, խոշտանգումներից, նաև ամսի 9-ին առրես հարցաքննությունից հետո արդեն, այսպես ասած, երբ որ մեր դեպքը տեղի է ունեցել, մեր վստահորդին տեղափոխել են դե ձերբակալված լինելու պատճառով համապատասխան վայնում։ Տեղափոխել եւ պատուհանը ամբողջությամբ բաց են թողել։ Եվ հաշվի առնելով եղանակային պայմանները, որ այդ ամսին շատ ցուրտ էր բնականաբար, ամբողջ գիշեր չեն թողել, որ ինքը փակի։ Ոստիկանության Էրեբունի բաժնում պաշտպանյալը պատմել է, թե ինչպես են իրեն նախորդ օրը ծեցի ենթարկել ոստիկանները։ Տագնապային վիճակը զգացվեց առավելապես այն պահին, երբ որ մերկացնող, այսպես ասած, հարցեր էին հնչել առերես խողին կոնկրետ դեպքի հետ կապված, ինչպես նաև տագնապային զգացողություն եղավ, երբ որ անչափահաս սկսեց ցուցմունքներ տալ խոշտանգման վերաբերյալ։ Ոստիկանի եւ անչափահասի առերեսման ժամանակ միջանցքում կուտակումներ են սկսվել։ Ոստիկանության աշխատակիցները սկսել են ավելանալ։ Ոստիկանության շենքի մի հատվածում տեղակայված է քնչական կոմիտեի Երևանի եւ Նոբարաշա վարչական շրջանների քնչական բաժինը։ Շենքը նույնն է, բայց շենքի մեջ մի հատվածը վերապահված է քնիչներին, եթե բանտակ ոստիկանների անհարկի մուտքը ուղղակի արհեստական ու անտրամաբանական։ Կուտակումներ են առաջացել, տվել պայն նաև առերես խող ոստիկանը, ուրեմն անհանգիստ շարժումներ է արը, ընկալելի է եղել, ուրեմն փաստաբանների համար, որ ինչ-որ ինֆորմացիա փոխանցել է, որ երեխաները համարձակվել են ոստիկանների դեմ ցուցմունքներ տալ։ Ըստ փաստաբանների շահերի ներկայացուցիչ չի, ոստիկանները սկսել են ծաղրել Մարս Պետավաքյանին ու Էմանուել Անանյանին։ Ծաղրանքին ու ագրեսիվ վերաբերմունքին հաջորդել է բռնությունը։ Էմանուել Անանյանին մի կոմենտար է, Մարս Պետավաքյանին մի կոմենտար է ու ոստիկանները ոնց որ ողմակային հարցակում են գործադրել։ Իրավապաշտպան կազմակերպություններն արձանագրում են փաստաբանների նկատմամբ ոստիկանության բաժանմունքում բռնության դեպքերի առումով 2023-ը բացառիկ է։ Նախկինում նման դեպքեր երբևէ չեն արձանագրվել։ Ես չէի սպասում, որ կլինի մի բան, մասնավորապես փաստաբանների փաստաբանների ծեծ կրտուկ Էրեբունու բաժնում, ինչպիսին չի եղել առնվազն 10-20 տարի։ Մենք փաստաթղթավորված ունենք, որ 13-ից 22 թվականներին նման դեպք չի եղել։ Դրանից առաջ ուղղակի
Arhivain nyuter chunenk vorpisi haskanak drants arach tens depk yegla te che pastabanneri tsetsi bats avel tarets ir apashpanner asmen vor 2000-akanneri skzberin u 90-akannerin en tens depk yegel aisinkan menk veradarnumenk mi khntri vor qartses te vaghuts haghtaharel eink ais michadepits amisner ants vostikanakan brnutyunneri tirakhum haytnvets yevs mek pastaban Karen Alaverdiani pnman portsel e vostikanutyunum phrkel pashpanyalin mi khum parekneri u vostikanneri brunskneri u votkeri harvatsnerits vostikanutyan 5-its 6 tsarayogner mia zamanak harvatsnerin hastsnum nra glkhi marmi tarber hatvatsnerin voreve khtrakanutyun chdnelov irents gortsoghutyunneri mech Pastabana պատմել է, որ պաշտպանյալին ծեծելուց հետո ոստիկանները նաև իրեն են բռնության ենթարկել։ Ես առարկել եմ ամեն կերպ փորձել եմ վերադառնալ պաշտպանյալիս մոտ։ Ինձ հանկարծակի իմ նկատմամբ կիրառվել է այստեղ ճիշտ կլինի կիրառել ոչ թե անհամաչափ ֆիզիկական ուժ, այլ ընդհանրապես անհարկի ֆիզիկական ուժ։ Իրավապաշտպանների կարծիքով երկրորդ դեպքը թույլ է տալիս հիմնավոր կարծիք արտահայտել, որ ոստիկանության ծառայողների այս վարքագիծը ոչ թե բացառություն, այլ միտում է։ Սրանից մի 25 տարի առաջ, որ ոստիկանները մարդ էին ծեծում, փաստաբանը դուրս բացում մտնում էր, հարցնում էին՝ «Դու ով ես?» ասում էր՝ «Ես պաշտպանն եմ»։ Ասում էին՝ «Դե արի ստեղ, մենք էլ հարցակվողներն ենք»։ Հա, ու սկսում էին փաստաբանն էլ ծեծել։ Ես Երբեք մտկովս չեր անցնի, որ մենք կարող ենք ինչ-որ մի օր մոտենանք այդ ժամանակներին, բայց տխուր իրողությունն այն է, որ մենք մոտենում ենք։ Միանշանակ դա շատ մտահոգիչ հանգամանք է, որովհետև փաստաբանների գործունեությունը յուրահատուկ է, փաստաբանները քաղաքացու շահերը ներկայացնողն են, քաղաքացու շահերը պաշտպանողն են, շատ դեպքերում երբ քաղաքացին ինքը չի կարող կամ չի գիտակցում իր իրավունքները, այս դեպքում փաստաբանների դերը էլ ավելի մեծանում է, եւ միանշանակ մտահոգիչ է, դա կարող է հետագայում այլ փաստաբանների համար խնդիր առաջացնի, չգիտեմ, վախենան ներկայացություն իրականացնեն կամ ինչ-որ գործով վախենան լրացիչ գործողություն անել, առհասարակ նման դրսևորումները պիտի բացառվեն։ Փաստաբանների նկատմամբ բռնությունը ոստիկանության բաժնում, դա հանդիսացավ տրամաբանական շարունակությունը նախորդած ժամանակահատվածում, երբ որ քաղաքացին նկատմամբ էր այդ բռնությունները, չմոռանանք, հա, ֆիզգարադոկի հետ կապված դեպքը եւ թեկուս հենց ծնողների հետ կապված երաբլուրում մենք արձանագրել ենք նաև Մարտսկյուղում եւ այդ բոլոր գործողությունների համար պատասխանատու ոստիկանության ծառայողները այդ բռնությունների վատ վերաբերմունքի արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի համար որևիցե մեկը պատասխանատվություն չկրեց ավելին երաբլուրում անմիջականորեն ներկա ոստիկանության նախկին ոստիկանության պետի տեղակալը նշանակվեց ոստիկանության պետ Եվ ներքին գործերի նախարարի տեղակալ։ Ներքին գործերի նախարարության ձևավորումից առաջ իշխանությունները պնդում էին, ներքին գործերի նախարարությունը ստեղծում, որպեսի բարեփոխեն ոստիկանությունը։ Ներքին գործերի նախարարությունը կգա հաղթահարելու այս ճգնաժամային իրավիճակը, կարելի է ասել, ոստիկանության պարագայում եւ կունենանք ոլորտային քաղաքականություն մշակող իդեմս նոր ներքին գործերի նախարարության եւ ոլորտային քաղաքականություն իրականացնող իդեմս ոստիկանության։ Որպես համակարգային փոփոխության մեկնարկ քաղհասարակությունը եւս տեսնում է ներքին գործերի նախարարության ձևավորումը, սակայն ներքին գործերի նախարարի պաշտոնում Վահե Ղազարյանի նշանակումից ժամեր անց ոստիկանական բարեփոխումները համակարգող խորհրդի կազմում ընդգրկված 3 հասարակական կազմակերպություններ լքեցին խորհուրդը հայտարարելով, որ բարեփոխումները տապալված են։ Կառավարությունը, վարչապետը, իրենք չկարևորեցին անպատժելիության վերացումը, հակառակ դեպքում չէին նշանակել մարդկանց։ Վահե Ղազարյանը այն մարդկանցից մեկն է, ով տարիների երկար տարիների փորձ ունի, այդ թվում նաև այդ ճնշումների, բռնաճնշումների, բռնության մեծ փորձ ունի տարբեր իրավիճակներում, ինքը շատ է տենց աչքին գնող կերպարներից ա եղել, եւ այդ նույն տրամաբանության մեջ, որ ասում էի, իշխանությունը հասկանում է ինչ որ պահի, որ իրան պետք է լինելու հենց այդպիսի ոստիկանություն, հենց այդպիսի ոստիկանապետ էլ ինքը նշանակում է։ Փաստաբանների շահերի ներկայացուցիչի խոսքով առաջին իսկ օրերից ակնհայտ է եղել, որ ոստիկանությունը փորձում է հովանավորչական դիրք գրավել իր բռնություն գործադրած աշխատակիցների նկատմամբ։ Ոստիկանությունը երկու օր չանցած հաղորդագրություն տարածեց, որ իբր ծառողական կնությամբ ամեն ինչ պարզվել է եւ միակ մեղավորները այստեղ փաստաբաններն են, իսկ ոստիկանները գործել են իրենց հիազորությունների շրջանակում եւ օրենքին համապատասխան։ Ինչը որևէ աղերս չէր կարող ունենալ
obiectivության հետ, որովհետև նախ ծառայողական քննությունը, եթե արդեն հարուցված ավ քրեական վարը, ծառայողական քննության արդյունքները հրապարակելը տոնց պրակտիկա չկա եւ դա ողջամիտ չի։ Նմանատիպ դեպքի պարագայում ծառայողական քննության արդյունքներ հրապարակելը վկայում է, որ համակարգը ուզում է ամեն կերպ պաշտպանության առնի իր ուրեմն աշխատակիցներին։ Դանիել Իոնիսյանի կարծիքով առաջին խնդիրն այն է, որ համակարգն ամեն ձևով պաշտպանում է բռնություն գործադրած ոստիկաններին։ Այս ոճը ամբողջությամբ Վահե Ղազարյանի ոնց ասեմ, հովանավորության ներքո է տեղի ունենում։ Վահե Ղազարյան անցյալ տարվա հուլիսի 25-ին ստորագրել է հրաման, որով ոստիկանության բաժինների տեսախցիկները անջատվել են։ Տեսախցիկները, որ Եվրոմիության փողերով 20 թվականից սկսած դրվում էին, 22 թվականին Վահե Ղազարյանի թեթև ձեռքով տեսախցիկները անջատվել են։ Մեր դեպքից հետո արձանագրվել են մեր մարմնական վնասվածքները, որը նույնպես առկա են եղել, եւ Մարսպետ Ավաքյանի վրա բազում մարմնական վնասվածքներ են եղել։ Այդ ամենը արձանագրվել է եւ դրանք անհրաժեշտ փաստեր են այսօրվա դրությամբ։ Իսկ մարմնական վնասվածքները ինչ օրինակ եղանակով են պատճառվել եւ այլն, դա արդեն վարութիական ստող մարմնի գործողությունների ընթացքում արդեն կբացահայտվի։ Փաստաբանի խոսքով, թեև քնչական գործողություններ իրականացվել են, սակայն ժամանակահատվածը բավարար էր, որ մեղադրանք առաջադրվեր համապատասխան անձանց։ Բավարարված չենք քննության ընթացքով, ասեմ ինչի, որովհետև հետևան ամսից բավական տևական ժամանակ անցա։ Հետևան ամսից, այսինքն տակ հետքերով քննությունը կարար ողջամտորեն կատարվեր, ու ես կարծում եմ, որ շատ բան կատարվել է, բայց բավարար ուրեմն ինտենսիվություն չեմ տեսնում ես։ Առնվազն նաև ստացվել են նաև դատաբժշկական փորձակնությունները Մարսպետ Ավաքյանի եւ Էմանուել Անանյանի, եւ ակնհայտ է, որ ոստիկանները ագրեսիվ արկագից են դրսևորել նրանց նկատմամբ։ Հետևաբար, եթե մարմնական վնասվածքները կան, ստեղ իմ կարծիքով երկար մտածելու բան էլ չկա, եւ պետք է շտապեին համապատասխան մեղադրանքի որոշումները բռնություն կիրառած ոստիկանների նկատմամբ։ 2023 թվականի հոկտեմբերին մեղադրանք է առաջադրվել ոստիկանության Էրեբունու բաժնի օպերգծով տեղակալ Սենիկ Երանոսյանի եւ օպերլիազորներ Վահե Պապոյանի ու Մարտուն Եղիազարյանի նկատմամբ։ Քրեական օրենսգրքի 195-րդ հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետով, այն է՝ մի խումբ անձանց կողմից ֆիզիկական ներգործությունը։ Տեղի ունեցածը որակվել է ոչ թե ոստիկանի կողմից փաստաբանի նկատմամբ բռնություն, այլ միջանձնային վիճաբանություն։ Մեղադրանքի առաջադրումից հետո, սակայն, օպերգծով տեղակալ Սենիկ Երանոսյանի պաշտոնավարումը չի կասեցվել։ Սա, ըստ փաստաբանների ու իրավապաշտպանների, մտահոգություն է առաջացնում այլ օպերների վրա Սենիկ Երանոսյանի հնարավոր ազդեցության առումով։ Մենք գտնում ենք, որ քաղաքական կամքի հիմքում պետք է ընդգծեղնի, ուրեմն նախ առաջ է հերթին ոստիկանության համակարգը ազատ է բոլոր այն ծառայողներից, անհապաղ, որոնք ընդհանրապես գոնե գետ մեկ անգամ առնչված են եղել մարդու իրավունքների կոպիտ խախտումներին, բռնություններին, արժանապատվություն նվաստացնող վերաբերմունքին, սա միանշանակ։ Զտումը մնում է յուրաքանչյուրում։ Նույնիսկ ամենաժողովրդավարական երկրներում են ոստիկանությունը խախտում մարդու իրավունքները, բայց այդ ժողովրդավարական պետություններում խախտման դեպքերի նկատմամբ քաղաքական ղեկավարության մոտեցումը անհանդուրժող է։ Օրինակ, մեր կարող են մի ամբողջ ոստիկանության բաժանում լուծարել, երբ որ ինչ-որ պարբերական այդ բաժնից, հա, ուրեմն դժգոհություններ կամ ահազանգեր են հնչում, չէ՞, այսինքն կարմրում է այդեղ, որ դա վտանգավոր է։ Այդ ոհմակով գործելա ոճը, ինքը եղել է միշտ, միշտ սանորություն չի։ Ու քանի որ տեղի չունեցավ փոփոխություն, տեղի չունեցավ բարեփոխում, տեղի չունեցավ զտում, չտրվեց այն նիշերը, հա, ինչին պիտի համապատասխանի, մենք ինչն ենք մերժում, որ գործելա ոճը, որ աշխատելա ոճը, ինչը մեզ համար ընդունելի չի, նախկինում ինչ որ կիրառվելա, ու հետագայում մենք չենք ուզում տեսնել այդ ամեն ինչը։ Այս ամեն ինչը պիտի տրվեր այդ հայտի գնահատականով, հա, քաղաքական գնահատականով, որը երկար ժամանակ պահանջում էինք ընդհանուր առմամբ եւ մասնավորապես արդարադատություն իրականացնող մարմինների կողմից։ Ունենալ ուժ գործադրող ոստիկանություն տարբեր ուրեմն ուղություններով, դա մի քաղաքական անդիմադիրների նկատմամբ կամ բողոքող քաղաքացի նկատմամբ, դա դարձավ գերակա նպատակ եւ ոչ թե բարեփոխումը։
Թե չէ, եթե հիշեցնեմ ձեզ, նման բարեփոխման մի օրինակ էր հրեշտակների գումարտակի ստեղծումը, հա, Վովա Գասպարյանի ժամանակ ուստի։ Ինչ եղավ։ Հա, ծրագիր էր, ֆինանսավորեցին ԳԱՀԿ-ն եւ այլն, շատ կարճ ժամանակ անց այդ հրեշտակների գումարտակը ապա հրեշտակարանը զերծվեց, հա, այսինքն դադարեց, որովհետեւ ամբողջ համակարգը մնաց չբարեփոխված եւ չփոփոխված։ Ինչ համար որտեղ քաղաքական իշխանության նպատակը չէր, որ ոստիկանությունը այլ ուրեմն բնույթի կառույց դառնա։ Հիմա այս մոտեցումը փոխվել է, իհարկե ոչ, եթե փոխվածն էր, մոտեցումներն էլ այլ կներ։ Եվ դրա ուղղակի պատասխանատուն քաղաքական իշխանությունն է։ Պետքա ներքին գործերի նախարարը, որ կիսում այդ բարեփոխումների արժեքները։ Հայտարարվող ոստիկանական բարեփոխումների համատեքստում շարունակվող բռնությունների վերաբերյալ պարզաբանում ստանալու համար դիմեցինք ներքին գործերի նախարարություն։ Նամակը մնաց անպատասխան։ Ամիսներ անց ստացանք մերժում։ Գերզբաղված լինելու հիմքով Արփի Սարգսյանը չի կարող հարցազրույց տալ։ Գիտեք, ինձ թվում է խուսափում են, որովհետև այս բոլոր հարցերի պատասխանները չունեն։ Որն է իրենց պատասխանը այն հարցին, որ իրենք օրինակ վիճակագրություն են նկարում եւ սպանությունների 75%-ը բացահայտված է, բայց դատարան 27%-ն է հասնում։ Որն է իրենց պատասխանը այն հարցին, որ, չգիտեմ, փաստաբաններ են սկսել ծեծել ոստիկանության բաժիններում։ Որն է իրենց հարցի պատասխանը, որ ոստիկանները սկսել են տեսախցիկի առջև մարդ ծեծել։ Չունեն իրենք պատասխաններ։ Համոզված եմ, որ ինքը ուղղակի ասելիք չունի, դրա համար չի հանդիպում։ Ինչ ասի Տիկին Սարգսյանը մասնավորապես, եթե ինքը ներքուստ համոզված եմ, ուղղակի համոզմունք ունի, որ տեղի ունեցածը հայտարարություն է եւ ուղղակի ասելիք չունի, այլապես համոզված եմ, որ ինքը շատ այնպես գեղեցիկ կարող է ներկայացնել, եթե նվազագույն չնչին հնարավորություն ունենալ պաշտպանելու, սատարելու այն կառույցը, որը որ կամ այն թիմակիցներին, որոնք որ ինչ-որ բան են իրականացրել, ես համոզված եմ, որ ինքը կխոսեր։ Նման մոտեցումը պայմանավորում եմ քաղաքական որոշմամբ, որ ինչքան քիչ խոսեն, այնքան ավելի լավ, որովհետև ստիպված են դնելու նաև այդ խոսակցության ընթացքում իմ նշած հարցադրումներին պատասխանելու, որի պատասխանները չունեն, որովհետև բան չունեն ասելու ի վերջո, երևի թե։